Այսօր Ջուլֆարակյանի, պարոն Ջուլֆարակյանի մանդատը բայդնելու վերաբերյալ եղավ ընդհանուր բնույթի քննարկում, հանդիպման վերջում մտքեր փոխանակվեցին, հետագայում լրացուցիչ անհրաժեշտ ծավալով տեղեկություն կտրամադրվի, այս բայդրությամբ այսքան։ Բազմաթիվ տարբեր հարցեր են քննարկվում և ես կուզեի, որպեսի հանրությունը տեղեկացվեր վերջնական որոշումների մասին, ոչ թե քննարկումների ընթացքի և հնչեցված տարբեր առաջարկների մասին, որովհետև ըստ էության կարևորը ընդունված որոշումներն են։ Ընդունված որոշում։ Հստակ չի, տարբեր առաջարկներ կան, մենք մի լուծում կփնտրենք և ըստ անհրաժեշտության մասին կփնտրենք։ Արտյոմ Ջուլֆարակյանը հստակ նշել է, թե ինչն է պատճառը, որ ցանկանում է մանդատը վայրդնել, և նշել է, որ դա Արայիկ Հարությունյանի գործունեությունն է։ Խմբակցության ներսում քննարկվել է ընդհանրապես Արայիկ Հարությունյանի գործունեությունը և այն բողոքի ձայնը, որ ամեն օր հնչեցվում է, հա, փողոցներում։ Այդ առնչությամբ, շնորհակալ եմ, հարցը հասկացա, կարծում եմ, այդ առնչությամբ ես արդեն այսօր տարբեր հարցազրույցներ տվել եմ, ձեզ համար էլ հատուկ ասեմ, հետևյալը, քանի դեռ Արայիկ Հարությունյանը, քանի դեռ Հայաստանի Հանրապետության որևէ նախարար պաշտոնավարում է, դա ուղղակի նշանակում է, որ այդ նախարարը այդ պահին վայելում է իմ քայլը խմբակցության և վարչապետի աջակցությունը։ Սահմանափակվենք, այո, ես կարծում եմ, որ բավարար է պատասխանեցի, որ այս պայդրությամբ իմ քայլը խմբակցության և Հայաստանի Հանրապետության վարչապետի աջակցությունը վայելում է պարոն Արայիկ Հարությունյանը, որովհետև հակառակ պարագայում պարոն Արայիկ Հարությունյանը չէր լինի նախարար։ Պարոն Ուլիխանյան, կներեք, էլի, ուղղակի պարոն վարչապետն ասում էր, որ եթե օրերից մի օր ինքը չվայելի ժողովրդի աջակցությունը, ինքը այդ պահին հրաժարական կտա։ Հիմա Արայիկ Հարությունյանը ժողովրդի որոշ մասի աջակցությունը այնուամենայնիվ չի վայելում։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ պետք է լինի, որ վերջիվերջո պաշտոնյան հրաժարական ներկայացնի։ Շնորհակալ եմ ձեր ձևակերպման համար, դուք գտնվելով բավականին պատասխանատու ասացիք, որ ժողովրդի որոշ մասի համար, ենթադրում եմ, որ ժողովրդի որոշ մասի համար էլ ընդունելի է, և այս պայդրությամբ մենք չենք գնահատում արկա դժգոհությունը, բավարար նախարարի հետ կապված պաշտոնակության հարց քննարկելու համար։ Այսինքն ձեր խմբակցության պատվավորի հրաժարականն է բավարարությունը։ Օբյեկտիվ քննադատությունը ոլորտի ուղղությամբ սուղ է, ես սավում եմ ես ուղղությամբ, վստահաբար ամենամեծ ոլորտն է, որ համակարգում է պարոն Արայիկ Հարությունյանը և ամենաբարդ և տարիների ընթացքում ամենաուշ արդյունք տվողը և ենթադրելի էր, որ պետք է լիներ նաև ամենաշատ քննադատված նախարարը ըստ էության, բայց այնուամենայնիվ մեդիայի մեջ նետված թեմաները որևէ աղերս չունեն իրական փոփոխությունների հետ և այն քիչ օբյեկտիվ քննադատությունները, որոնք հնչում են, մենք այսօր դժվարություն ունենք այդ օբյեկտիվ քննադատությունը զատել նետված դրան։ Բայց օբյեկտիվ չէ պատգամավորի դիրքորոշումը, երբ նա անգամ մանդատն է վայելում։ Այդ ուղղությամբ ես էլի արտահայտվել եմ և հիմա կկարգանվեմ, ես անընդունելի եմ համարում, այսպես ասեմ, ես այդպես չէի վարվի, կարծում եմ սխալ է պարոն Ջուլֆարակյանը վարվել, և այնուամենայնիվ կարծում եմ, որ անհրաժեշտ և բավարար ջանքեր գործադրելու դեպքում, վստահաբար այս հարցը այլ լուծում ունենար։ Ես ուզում եմ նաև հստակեցնենք, որ պարոն Արսեն Ջուլֆարակյանի հետ կապված, եթե ինչ-որ տարաձայնություններ է ունեցել, խմբակցության մակարդակում քննարկման առարկա չի եղել, և պարոն Ջուլֆարակյանի մինչ մանդատը դնելը, այսինքն առկա խնդիրներ եթե եղել են, այդ թեման քննարկման առարկա չի եղել, և ես ուզում եմ հետևյալը արձանագրենք, եթե առկա է այնպիսի լուրջ խնդիր, որը կարող է հանգեցնել ազգային ժողովի պատգամավորի մանդատը վայրդնելուն, ապա այդ խնդիրը անպայման պետք է քննարկված լինել խմբակցությունում, և արձանագրենք, որ այդպիսի խնդրի մասին մենք չենք իմացել և խմբակցությունում չի քննարկվել։ Հետևաբար ես չէի ուզի կասկածի տակ դնել իմ ընկերոջ
գրածը, ես այնուամենայնիվ կարող եմ հայտարել հետևյալը. Ես կարծում եմ, որ այս պայմանությամբ անհրաժեշտ չափով, բավարար չափով տեղեկացված չեմ դեռ, ես արդեն հանդիպում ունեմ ընկերոջս հետ, բավարար չափով տեղեկացված չեմ իրական պատճառների մասին։ Մի հարց եմ, եթե կարելի է, Արսեն Ջուրֆալակյան իր հարցազրույցից մեկում ասել է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում եւ իմ քայլը խմբակցությունում իմ մասնավորի որոշումներն ընդունվում են քննարկումների արդյունքում եւ պետք է պատգամավորներից մեկը մյուսին համոզի։ Հիմա Ջուրֆալակյանը մանդատը վայր է տնում կոնկրետ պատճառով, նշում է, որ դա Արայիկ Հարությունյանի քաղաքականությունն է։ Այդ Արայիկ Հարությունյանի քաղաքականության հարցը կրթության ոլորտում երբևէ ձեր խմբակցությունում քննարկվել է եւ Ջուրֆալակյանը դիրքորոշում արտահայտել է դրա մասին։ Ընդհանրապես խմբակցության ֆորմատով կրթական բարեփոխումների հարցը, եթե չասեմ ամենաշատ քննարկվածներից է, ամենախորը ձևով քննարկվածներից եւ ընթացքում քննարկվողներից է, բազմիցս ենք սրան անդրադարձ է, որովհետեւ ռազմավարական նշանակություն հարց է եւ ոչ միայն ընթացիկ, այսինքն կարելի ասել ամեն խմբակցության նիստի է կրթությանն առնչվող ինչ-որ հարց անպայման քննարկվում է։ Ձեր մյուս հարցը Ջուրֆալակյանը արդյոք դժգոհություն անհամաձայնություն հայտնել է։ Ես ներկաբացակա չեմ անում եւ ուշադիր չեմ կարող հիշել, թե ով ինչ արտահայտություն է արել։ Ամեն դեպքում ես Ի վերաբերում մասնավորապես Արսեն Ջուրֆալակյանի մանդատը վայտների հետ կապված արտահայտել են, հիմա ինչ տեսակետ ունեք, ինչ հասկացաք, անհամաձայնությունների հետ կապված ասում եք ժամանակապետ հասկանալ, թե ով է ճիշտ, ով է սխալ, հիմա հասկացաք, թե չէ արդեն 2-3 ժամ է քննարկում ենք։ Մենք այսօրվա խմբակցության նիստը այլ օրակարգ ուներ, քան պարոն Ջուրֆալակյանի մանդատը վայր դնելը, այս նիստը վաղուց է կազմակերպված եղել եւ նվիրված է սկսվող ազգային ժողովի նիստերի օրակարգին, որպեսզի մենք վերջնական որոշում ունենանք արդեն նախագծերի, քննարկվելիք նախագծերի վերաբերյալ, եւ այդ 2-3 ժամը դա է քննարկել։ Իսկ պարոն Ջուրֆալակյանի պարոն Ջուրֆալակյանի մանդատը վայր դնելու փաստը 3 է տեղի ունեցել, հետևաբար այսօր վերջում դրան ենք անդրադարձել եւ չենք կարող չանդրադառնալ, բայց մենք մեր արժեք նպատակ չենք դրել դրա վերաբերյալ ինչ-որ կոնկրետ եզրակացության գալ, մենք խնդիր ենք դրել, հարցը հետևյալն է եղել. ով ինչ ունի ասելու այս թեմայի վերաբերյալ, տարբեր պատգամավորներ արտահայտվել են, ես չեմ արտահայտել ոչինչ։ Այո, եւս մեկ հարց եթե համալրական դատանի մասով ընդրկության առումով այսօր չենք քննարկել այդ թեման։ Պարոն Խանյան, արդեն երկրորդ պատգամավորն է ձեր խմբակցությունից, որ մանդատը վայր է դնում, ես չեմ խոսում գործադրից հեռացող մարդկանց մասին, ուզում եմ հասկանալ որն է պատճառը, ընդհանուր եզրահանգումներ արել եք, որ մարդիկ կադրերը, ովքեր նշանակվել են, ընտրվել են, թողնում են իշխանություն։ Երկրորդը չի, իմ հիշողությամբ կարծեմ 4-րդն է, մեր ընկերներից մեկը տեղափոխվել է գործադիր ազգային ժողովից, այդպիսի փոփոխություններ ապագայում կարող են լինել, այսինքն ազգային ժողովի պատգամավորը, եթե ծառայությունը շարունակում է այդ վայրում, դրա հետ կապված այլ խնդիր չեմ տեսնում։ Ինչ մնում է խմբակցությունից դուրս գալուն, այնուամենայնիվ անձնական որոշելիքի հարց է եւ ամեն դուրս եկած պատգամավոր կարծեմ Էդգար Առաքելյանն է։ Այո, իրեն։ Այո, դուրս եկած պատգամավոր հստակ բացատրություն է տալիս, հանրային հաշվետվողականություն է ունենում եւ հաշվետու է լինում հանրությանը, որևէ կերպ բացատրություն է տալիս քաղաքացիներին, եւ ես կարծում եմ երկուսն են դա արել են։ Պարոն Առաքելյանի դեպքում մենք որևէ առարկություն եւ խնդրահարույց ոչինչ չենք տեսել, որովհետեւ նաեւ խմբակցության ֆորմատում այդ թեման բազմիցս քննարկվել եւ մենք որևէ մեկի համառանակում կա չի եղել դա, այսինքն մենք իմացել ենք մեր ընկերոջ կատարությունների մասին։ Այս դեպքում ինչու եմ ես համարցակվում, այսպես ասած, իմ ընկերոջ քայլը որակել որպես սխալ, որովհետև մեզանից շատերը անակնկալի են եկել, ու այդ անակնկալը իմ մոտ հարցեր է առաջացնել, ես ուզում եմ սա նաև հանրորեն հնչի, հա, ես այդ հարցերի պատասխանը ստանալու եմ։ Շատ լավ։ Արսեն Ջուրֆալակյանը լինելով հայտնի մարզիկ, ունենալով ճանաչում եւ վայելելով սեր եւ հարգանք հանրության շրջանակներում, կարծում եմ դուք էլ համաձայն կլինեք, որ նախընտրական փուլում ձեր խմբակցանավար բավականաչափ ձայներ է ապահովել։ Հիմա դուրս գալով խմբակցությունից մտահոգություն չունեք, որ համակիրների որոշակի թվականակը կորցնեք։ Ես չէի ուզի
թեման, խոսակցության թեման նեղացնել այնքան, որ մենք սկսենք ընտրողների քանակի հաշվարկի ինչ-որ բան։ Չէ, հաշվարկի մասին չի։ Ես ուզում ասել, երկու տարբերակ կան դրանից մեր համակիների քանակը կշատանա կամ կքչանա, ես դա չեմ ուզում քննարկման առարկա դարձնել։ Ես եթե ուզում եք հետևյալ կերպ ձևակերպեմ, ես կարծում եմ, որ պարոն Ջուրֆալակյանը լավ պատգամավոր է, եթե պետք է մնար իր ծառայությունը մատուցել Հայաստանի Հանրապետությանը ազգային ժողովի պատգամավորի մանդատով, գուցե տեղափոխվեր այդտեղ այլ կերպ ծառայություն մատուցել Հայաստանի Հանրապետությանը, և այն, որ ես նրան բնութագրում եմ որպես լավ պատգամավոր, դա նշանակում է, որ ես ցավում եմ, որ ինքը հեռացել է և չեմ համարում դա լավ երևույթ, նաև ընտրազանգվածի առումով։ Շնորհակալ եմ, դուք ակնարկում եք, այսինքն որ գուցե Ջուրֆալակյանը այլ պատճառներից ելնելով է մանդատը վայրտնում, ոչ թե հիմնական ուղղությամբ ներդրել։ Տեսեք, դուք ասում եք ակնարկ, եկեք համարենք, որ ակնարկ է, ես ուղղակի ուզում եմ ասեմ, չեմ համարում, որ այդ գրված տեքստը ամբողջական պատճառների բնութագրումն է, և ես կարծում եմ, որ կան բաներ, որոնք ասենք տեքստով գրելու չի գուցե, կամ եթե գրել շատ երկար կլիներ, իմ մոտ հարցեր կան, շատ կան, և այդ հարցերի պատասխանները ես դիմում եմ։ Շնորհակալ եմ։ Կներեք ժողովուրդ ջան, որ սենց։